Դեկտեմբերի 6-ին համանդմենի արատ մասնաճյուղի 3628 Սան Ֆերնանդո Ռոդ հասցեում գտնվող կառույցում ընչում էին շնորհակալության եւ երախտագիտության խոսքեր։ Հանրությանն էր ներկայացվում նորակառույց մանկական սենյակը, որը պետք է դառնա երեխաների սիրելի խաղահրապարակ եւ ժամանցի վայր։ Այս հիանալի նախագիծ իրականություն էր դարձել շնորհիվ Գալստյանների ընտանիքի եւ Գլենդելի քաղաքապետարանի կողմից իրականացված ֆինանսավորման։ Գագիկ եւ Քնարիկ Գալստյանները իրենց կյանքի ընթացքում մշտապես աջակցել են Հոմերենթմենի աշխատանքներին եւ այսօր այս նվիրյալ գործը ժառանգել են իրենց զավակներին՝ Որթուն եւ երկու դուստրերին։ Նրանց աղջիկը Այդան պատմում է. Երբ հայրս ցաներ հիվանդ էր, ասաց, որ խոստում է տվել Հոմերենթմենին եւ պատվիրեց, որպեսզի մենք ավարտին հասցնենք այն։ Այդան ուրախությամբ եւ հուզմունքով նշեց. Հայրիկ, խոստումդ կատարված է։ Հիշատակը մամայիս եւ պապայիս համար, որ այրենք, ես եւ քույրիկներս, Սեդա եւ Այդա, եւ մեր ընտանիքները, Նորհադյան, Աղայան եւ Գալստյան ընտանիքը, հիշատակ պապայիս, մամայիս համար։ Պապաս շատ սիրում էր մարզական, որ մասը, որ ավելի մեր երիտասարդներին, փոքրիկ երեխաներին ավելի շուտ քաջալերեր մարզանքի։ Հոմենդմենի արդ մասնաճյուղը հանդիսանում է քաղաքապետարանի երկարամյա և վստահելի գործընկերը։ Քաղաքը նախկինում աջակցել է Հոմենդմենին տարբեր ծրագրերի իրագործման մեջ։ Այս ծրագրին էլ մյուսների նման աջակցություն է ստացել այն պատճառով, որովհետև Հոմենդմեն ունի ապացուցված պատմություն հանրությանը և մանավանդ երիտասարդությանը ծառայություններ մատուցելու և վստահություն է ներշնչում քաղաքի ադմինիստրացիայի մոտ։ Ես անձամբ մասնակցել եմ հենց այս նույն սենյակի ֆինանսների հատկացման գործընթացին, որտեղ այն ժամանակ քաղաքային խորհրդի անդամի անդամ չէի, բայց CDBG funding-ի այդ խորհրդի հանձնախորհրդի անդամ եմ եղել, և հենց այդ խորհուրդն է, որը դաշնային ֆոնդեր է հատկացրել տարբեր մասերի իրագործման և հատկապես հենց այս սենյակի շինարարության իրագործման հարդարմանը։ Ինչ ասեմ, շատ ուրախ եմ և կարծում եմ, որ բոլորս պետք է մեզ երջանիկ համարենք, որ մեր փոքրիկները, մանավանդ փոքրիկները, այս սենյակը նախատեսված է փոքրիկների համար, հիմա կունենան մի հարմարավետ, այսպես ջերմ սենյակ, որտեղ նրանք կարող են տարբեր տեսակի սպորտային և ոչ սպորտային զբաղմունքներ ունենալ։ Ապագայում էլ քաղաքը համոզված եմ իր ֆոնդերով, իր դրամով կաջակցի Հոմենդմենի բոլոր, կշարունակ իր աջակցությունը Հոմենդմենին բոլոր ծրագրեր իրագործմանը։ Երեկոյին ներկա էին համայնքի ներկայացուցիչներ, քաղաքային խորհրդի անդամներ, ինչպես նաև Տեր Վազգեն Քահանա Ադմաճյանը։ Տեր Վազգենը շնորհակալություն հայտնեց Հոմենդմենի արդ մասնաճյուղի վարչության ու այն անձանց, ում օրնի բուն աշխատանքի արդյունքում նմանօրինակ գեղեցիկ կառույցն այսօր իրականություն է դարձել։ Հայր Վազգենի խոսքերով այս սենյակում մեր մանուկները կարող են անցկացնել իրենց ժամերը, դաստիարակվել և կրթվել հայկական միջավայրում։ Վարչության կողմից սենյակի բացումը, որը շատ կարևորություն ունի մեր երեխաների ապագա աշխատանքների համար, նույնիսկ համայնքի, ինչու՞ չէ նաև մյուս երեխաներ, հայ երեխաների համար, և իսկապես շնորհակալություն ենք ուզում հայտնել Գալստյան ընտանիքի։ Ես եղել էր մեր երազը առաջի օրվանից, որ այս կենտրոնը սկսավ 6 տարի առաջ, որ կարողանանք մեկ սենյակ ունենանք, որ ավելի փոքր տարիքի երեխաները կարողանան օգտվեն, թե մարզվեն, թե մետեղ ունենան միության մեջ, որովհետև մեծ մասամբ մենք ծառայում ենք ավելի մեծ տարիքի պատանիներին, և հույսով բացվելով այս սենյակի կարող ենք, որ այդ նույն աշխատանքը տանենք ավելի փոքր տարիքի երեխեքի։ Կուզեմ շնորհակալություն հայտնեմ թե Գլենդել Սիթիից և թե Գալստյան ընտանիքից, որտեղ առանց նրանց երբեք այս երազը չի պիտի ճշտանար։ Մեծ էր ոգևորությունը նաև համայնքի ներկայացուցիչների շրջանում, ովքեր շնորհակալության խոսքեր ասացին Գալստյան, Նորհակյան, Աղայան ընտանիքներին և ծրագրի բոլոր աջակիցներին։ Բնականաբար այս աշխատանքը հուշ գովերի աշխատանքա, որովհետև մեր կազմակերպությունները, մեր ղեկավարությունները 30 տարեկանում չեն սկսում միութենական ելել կամ ազգային ելել, մանուկ տարիքից են սկսում։ Մանուկ տարիքից, երբ որ
Արարատի շրջապատում են, Արարատի սրահում են, այդ ձև են մեծանում, արդեն հստակ է, որ նրանք պիտի մի օր մեր ղեկավարները ելեն։ Շուտով ավարտին կհասցվի նաև ներսի հարդարման աշխատանքները և Հոմերընդմենի տանիքի տակ մեր մանուկները կունենան հաճելի վայր, որտեղ կարող են անցկացնել իրենց ժամանակը։ Երեկոն ավարտվեց Տեր Վազգեն քահանա Ադմաջանի օրհնությամբ և աղոթքով։ Նելի Ղուկասյան, Վարդան Իսմայելյան, հատուկ Հոմերընդմեն Արարատ մասնաճյուղի համար։